Բարհավասյան խնդրեմ ներկայացնել թե ինչ եղավ դատական process-ից հետո։ Դատարանը բավարարեց մեր կողմից ներկայացված բողոքը ձերբակալման իրավաչացությամբ դեմ, ձերբակալումը ճանաչեց ոչ իրավաչափ, միաժամանակ մերժեց նաև քննիչի միջնորդությունը, ընդ որում հիմնավոր կասկածի հիմքով, հիմնավոր կասկածի բացակայությամբ, ուզում եմ ասել, որ իրականում դասական դասագրքային կալանքի միջնորդության քննություն տեղի ունեցավ, շատ մանրակրկիտ, մանրամասը, օբյեկտիվ, եւ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իրականում դատավոր Արմեն Պողոսյանին, օբյեկտիվ եւ շատ դժվար այս քաղաքական իրավիճակում շատ դժվար որոշում կայացնելու համար։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ, շնորհակալ եմ մեր падգամավորներին, որոնք իրենց աջակցությունը հայտնեցին ամբողջ ժամանակ, Արթուր Գալեյանի, շնորհակալ եմ նաեւ ժողովրդին, որ իրենց աջակցությունը հայտնեցին։ Հենց հիմա ազատության մեջ։ Շատ հուսում ենք, որ բոլորին այդպես արդարադատություն կմատուցեն։ Պայքարելու ենք հանուն մեր տղեկի, մեր զոհված զինվորների։ Ես իրանք շինիմին մերնեմ։ Շնորհակալություն մեր պայքար։ Հերախոսդ մոտ ասա ցավատա։ Սաղդ կարտելիկ բացին կնգանիր։ Բոլորից սիրում եմ, հարգում եմ։ Այն, որ ինչ որ մի մեր հայ ազգի կիսատ մնացած, չհասկացած պահերի մեջ են հիմա, չգիտեն որ կողմը բռնեն։ Մեր կողմը ճիշտն է, արդարը մենք ենք, ցավը տանեմ։ Եկեք, միացեք, ազգին փրկենք մենք էս մեր երկիրը, էս մեր սուրբ երկիրը, մեր հպարտությունը մի հատ վաստանավի տանենք, կարգավորենք, հասկանանք ինչ է կատարվում։ Թարգեք ժողովուրդ ջան, թարգեք սև ու սպիտակի հասկացողությունը։ Մենք բոլորը սպիտակ մարդիկ ենք, մենք Աստծո կողմից պաչված մարդիկ ենք, մենք պետք է այդ ցենի տանենք, մենք մեզ միջև չգնահատենք, ուրիշ ազգերը մեզ չի գնահատելու։ Բարձրացեք ոտքի, փրկենք մեր աշխարհը, մեր հայ աշխարհը։ Շնորհակալ եմ ցավը տալու։ Ժողովուրդ ջան, լսենք ձեր հերոսներին։